Փաստաբանների հանդեպ մինչև 100 000 դրամի դատական սանկցիաների վերաբերյալ դրույթները դուրս են բերվել նոր դատական օրենսգրքի նախագծից։ Արդարադատության նախարար Դավիթ Հարությունյանը հայտարարել է, որ հանվել են դատական տուգանքի վերաբերյալ կարգավորումները։ Երևի թե պետք է զարմանքով նշեմ, որ դատական օրենսգրքի նախագծում, նախագծի հիմնավորումներում որևիցե մի տող չկար այն մասին, թե ինչու է այդ դատական տուգանքը ներմուծվել այդ նախագծի մեջ։ Այս առումով մենք կարծում ենք, որ հիմնավորումը բացակայում է։ Եվ ուղղակի այստեղ պետք է որ կռահենք, թե ինչ նպատակով։ Բնական է, որ ելնելով նաև խելամտության կանխավարկածից հասկանում ենք, որ նման կերպ օրենսդիրը փորձելու էր լուծել փաստաբանի ոչ պատշաճ վարքագիծը դատարանում։ Մեր մտահոգությունը կանում էր նրանում, որ նման եղանակով, ընդ որում հենց տուգանքով, 100 000 դրամ տուգանքով, չի կարելի փաստաբանի ոչ պատշաճ նույնիսկ վարքագիծը լուծել։ Ներկայումս փաստաբանի ոչ պատշաճ պահվածքի քննարկումը իրականացնում է փաստաբանների պալատը։ Արա Զոհրաբյանը նշում է, որ եթե նույնիսկ փաստաբանը դատարանում է խախտում թույլ տվել, ապա միևնույնն է, դատարանը նման կոշտ միջամտության իրավունք չի կարող ունենալ։ Նա դիմում է փաստաբանների պալատին և փաստաբանների պալատի միջոցով է այդ հարցը քննարկման առարկա դառնում։ Դա տալիս է այն երաշխիքը, որ փաստաբանը պաշտպանված է լինում այն առումով, որ դատավորը անօրինական որևէ գործողություն արդեն ուղղակի չի կարողանում փաստաբան նկատմամբ իրականացնել։ Իսկ այն հարցին, որ փաստաբանների նկատմամբ կիրառվող սանկցիաների վերաբերյալ դրույթները կարող են տեղ գտնել դատավարական օրենսգրքերում, Արա Զոհրաբյանը պատասխանեց. Ես կարծում եմ, որ դա իհարկե մանիպուլյացիոն քայլ կդիտվի, և մենք նույնպես կարծում եմ դրան կոշտ կարձագանքենք, որովհետև մենք խնդրել ենք ազգային ժողովին այդ հարցը տեղափոխել լուծել դատավարական օրենսգրքերով, այն պարզ պատճառով, որպեսզի հնարավորություն ունենանք նրանց հետ մտնել երկխոսության մեջ և փորձել հիմնավոր փաստակներով համոզել, ապացուցել, որ այս լուծումը իրենք որ տալիս են, դա սխալ է։ Արա Զոհրաբյանը նշեց, որ փաստաբանների պալատը միշտ պատրաստ է երկխոսել արդարադատության նախարարության հետ հարցին խելամիտ լուծում տալու համար։